Ճանաչեցիր։ Իմ հեռախոսն է։ Քո հեռախոսն է։ Հիմա ես սրանով կզանգեմ ու դու կխոսաս։ Դուք եք իմ համար անտանելի։ Ու ես ամեն ինչը։ Որ քեզ եմ հանդուրժում, ավույն եմ հանդուրժում։ Ես պիտի դրան նենց պատասխանեի, որ մանտրա շտներ։ Լավ, ոնց որ լուրջ ես ընդունել, հա։ Յորա, վաճաշում։ Ես չգիտեմ ոնց ես դա անում, բայց անում ես մաքսիմալ արագ։ Դες դեմքես ընդունել, ոնց որ մեկը հենց նոր քեզ գցել է։ Դե գցեցի։ Քույրս մեքենա ստարել է։ Այն որ քո ինչ ես անում այժմ այստեղ։ Քո համար նվեր եմ բերել։